Արևմտյան Հայաստանի պետական հեռուստականներու հերթական թողարկումն է Փարեցուցին։ Արցախին բնակչությունը պատճառված վնասի փոխհատուցման խնդրանքով նախագահ Արմենակ Աբրահամյանը կշարունակեր թիմի մարտկրավունքները եվրոպական թաթարան։ Պահպանեք ձեր անձնական փաստաթուղթերն ունեցված լուսանկարեք ձեր վնասվածքն ու շինությունները, զեկուցեք ձեր նյութական ֆիզիկական վնասին մասին։ Սեպտեմբեր 27-ին լրացավ Արցախյան 44-օրյա պատերազմի 3-րդ դարելիցը։ Արցախյան քրոնիկոն։ Թեմայնան կմեծացնի հումային դարաճակությունը, հնարավորինս շուտ Արցախի դորներ ուղարկելու ցանկությունը կհայտնեմ։ Արցախին բնակչության դեմ վայրագություններով արմատները պետք է փնտրան բաժելիության մեջ՝ Քարտման, Շիրվան, Նախիջևան, Համայնական միություն։ Եվրոպական միությունը փակուն գոչ կնե ապահովելու միջազգային մուտք դեպի Արցախ։ Արևմտյան Հայաստանի նախագահ Արմենակ Աբրահամյանը շարունակել է թիմիլ մարդիրավունքներ եվրոպական թաթարան, խնդրելով փոխհատուցել Արցախյան բռնի դեղահանված ընտանիքները պատճառված նյութական մարդկային վնասները։ Արևմտյան Հայաստանի նախագահության գրասենյակին կհոգա Արցախին քաղաքացիների թիմումներու և անհրաժեշտ փաստաթուղթերու հավաքագրմամբ։ Հիշեցնում ենք, որ Արմենակ Աբրահամյանը 2022 թվականին արդեն իսկ հավաքագրել և ուղարկել է Շուշի դեղահանված անձան շուրջ 40 թիմումներ։ Վերջինս վերաբերյալ դատական գործ ընթացքի մեջ է։ Մարդիրավունքների եվրոպական թաթարանը 2014 թվական մայիս 12-ին արձակել իր ամենամեծ թաթավերջիրը, որ երբևէ գայացուցել է որևէ երկրին թեմ, պարտավորեցնելով թուրքական իշխանությունը վճարել 123 միլիոն դոլար վնասի փոխհատուցում անհետ կորած կիպրացի հույներու հարազատները և Հյուսիսային Կովկասի հունական անկլավի բնակիչները։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը գոչ կնե բռնի դեղահանված արցախցիները նախքան իրենց տուներեն դուրս գալ անպայման վերցնել անձը հաստատող փաստաթուղթերը, գյուղի սեփականության իրավունքի հետ կապված բոլոր փաստաթուղթերու բնօրինակները, լուսանկարել ադրբեջանական ագրեսիայի հետևանքով վնասված շենք շինությունները։ Վերջիններս միջազգային նավապաշտպան մարմինները թիմումներին պահանջել ներգրավել են ետք թաթական գործերու իրեղեն ապացույցներ և հիմքեր կրնան հանդիսանալ։ Արցախին դեմ Բաքվի կողմից սանձազերծած պատերազմին հետևանքով Արցախյան բռնի դեղահանված և Հայաստան ժամանակ անցիկ չունի փախստականի իրական կարգավիճակ։ Փախստականների կարգավիճակին վերաբերյալ Ժնևի համաձայնագիրի այս հետ կոնվենցիայի առաջին հոդվածին եկեդով կսահմանվի, որ Սույն համաձայնագրին ընտրույթները չեն գիրառվի այն անձի նկատմամբ, որն այն երկրի իրավասում արմիներու կողմեն, որտեղ նա ունեցել է բնակության վար, ճանաչվել այդ երկրի քաղաքացիություն ունենալու հետ կապված իրավունքներ ու պարտականություններ ունեցող է։ Նշված ընտրույթը պարզաբանվող միավորված ազգերու կազմակերպության փախստական ներուկիցով քերակույն հանձնակատարի փախստականի կարգավիճակը սահմանող ընթացակարգերով և չափանիշներով ձեռնարկի 144-145-րդ պարբերություններու համաձայն։ Այս ընտրույթը կվերաբերվի այն անձանց, ովքեր կրնան ընկնել փախստականի կարգավիճակ ստանալու սահմանման տակ և ովքեր ընդունել են տվյալ երկրի կողմեն, որտեղ իրենց տրվել այդ երկրի քաղաքացիները վերապահված իրավունքներու մեծ մասը, սակայն չի շնորվել քաղաքացիություն։ Երկիրը, որն ընդունել է անոնց, հաճախ այնպիսին է, որտեղ բնակչություն ունեն նույն ազգային ծագումը, ինչ փախստականեն իրենք են։ Նշված կարգավորումները որևէ երբ չեն անդառնա տեղահանված անձանց սոցիալական խոցելի կարգավիճակին վրա, քանի որ տեղահանված անձի կընկեր վարագանի իմաստով դիտարկվին որպես փախստական կարգավիճակի նման իրավիճակ հայտնվածներ։ Սեպտեմբեր 27-ին լրացավ Արցախյան 44-օրյա պատերազմի 3-րդ տարելիցը։ 2020 թվական սեպտեմբեր 27-ին առավոտուն ժամը 07:10-ին Փակվիլյանը ծավալ պատերազմ սկսեց Արցախին թե մարտական գործողությունների ընթացքում Արցախյան ադրբեջանական շփման քիչի ողջ երեք անգամ, ինչպես նաև ադրբեջանական շփման քիչի որոշ հատվածները։ Հայաստան եւ Արցախ հայտարարել ռազմական թրություն եւ ընդհանուր զորահավաք։ 44 օրանց 2020 թվական նոյեմբեր 10-ին Ռուսաստանի Թաշնության ամիջագամի շնորհությամբ կնքվեց ռազմական գործողությունների թաթարի մասին համաձայնագիր, ըստ որու Արցախին հանրապետության տարածքի մեծ մասն անցավ Փակվի վերահսկողության տակ։ Պատերազմը փակուն գիրարերի ողջ նանոց հաթսներու նորագույն տեխնիկայի եւ ցաներ հրետանու լայնամասշտաբ ռազմական օգտագործմամբ եւ ինֆորմացիոն դաշտը պաշտոնական հագամարտությամբ պատերազմը կանվանեին 5-րդ սերունդի։ Փակվի բաց այդ ռազմական աջակցությունը ցուցաբերան կարան հայերի դասարտներով թեմ կրվին մեջ ներգրաված էին նաեւ վարձկան հաբեկիչներ Սիրիայեն։ Բազմաթիվ երկրներ եւ միջազգային կառույցներ խստոն դատապարտեր էին պատերազմը կողմերը գոչնելով անհապաղ թաթարեցնել կրակը եւ սկսել կառուցողական փանակտությունները։ 3 տարի անց սեպտեմբեր 19-ին Արցախ կսկսվի Արցախյան 3-րդ պատերազմը անվանումը ստացած մարտական գործողությունները։ Պատերազմի 2-րդ օրը փակուն առաջարկի Արցախին զինված ուժերը եւ ղեկավարությունը հանձնվել եւ կհայտարարել որ պատրաստ է հանդիպել հայ համայնքի ներգաղթիչներու հետ քննարկելու Փակվին ինտեգրվելու հերանեկաները։ Արդյունքը Արցախը կգծվի Փակուն եւ Եվրամիությունն ու Ամերիկայի միացյալ նահանգները Փակուն գոչ կնեն թաթարեցնել ռազմական գործողությունները։
Ֆրանսիայում պահանջի երևացած գերու կազմակերպության անվտանգության խորհրդի արտահայտն ինձ հրավիրել։ Այն տեղի ունենա սեպտեմբեր 21-ին Երևան բողոքի ցույցերը կսկսվին կառավարության շենքին քով Նիկոլ Փաշինյանի հրաժարականին պահանջով։ Միաժամանակ բողոքի ցույցերը կայացել Ռուսաստանի Թաշնության դեսպանատան քով։ Ոստիկանների հետ բախումներու արդյունքը քանի մարդ կվիրավորվի, արցախցիները կտեղահանվին իրենց տուներ են։ Սեպտեմբեր 27-ին լուրեր տարածվեցան, որ Ռուբեն Վարդանյանը Հայաստան-Արցախ սահման անցնելիս ադրբեջանցիները ծրփակալել են։ Որոշ ժամանակ անց Ռուբեն Վարդանյանի գինը Վերոնիկա Զոնաբեդը հանդես եկավ հայտարարությամբ։ Ամուսինս Բարերար Քորզարի և Արցախի նախկին բեդնախարար Ռուբեն Վարդանյանը ծրփակալվելու գերեվարվել է փակվի իշխանություններու կողմեն այսօր առավոտուն, և փորձել է հեռանալ Արցախին ադրբեջանական բռնազավթումը մազապուրտ եղած հազարավոր հայերու հետ։ Ռուբենը արցախցիներու գողքերն ու շճափակման դասամիսները և անոնց հետ միասին ազրկանքները կրել գոյության համար այդ պայքարին մեջ։ Ես կխնդրեմ ձեր աղոթքներն ու աջակցությունը ամուսնուս անվտանգ ազատ արձակումն ապահովելուն համար, ավելի ուշ դասը հղումնելով իր աղբյուրին կրել է։ Ռուբեն Վարդանյանը բերման է ենթարկվել Հագարին կամուրջին անցնելիս։ Գերմանիայի Օտարաշնային Հանրապետության արտաքին գործերի նախարար Անալենա Բերբոք հայտարարությունը տարածել Արցախին շուրջ ստեղծված իրավիճակին վերաբերյալ։ X-ի միկրոբլոգը Բերբոքը գրել է, որ հազարավոր երեխաներ, կանայք և տղամարդիկ Լեռնային Ղարաբաղ այնքան վախեցած են իրենց ֆիզիկական կյանքին համար, որ այլ երկ չեն տեսնի, քան ճանապարհը ընկնել դեպի Հայաստան, հաճախ միայն ամենաանհրաժեշտ իրերով և ամբողջովին լեփլեցուն ինքնաշարժներով։ Յուրաքանչյուր ժամանոց Սթիվեն Գավելնա ոչ ոք իրական գիտե, թե ինչպիսին Արցախին մարդոց վիճակը։ Այժմ անհրաժեշտ է թափանցիկություն և տեղը միջազգային հանրության աչքերն ու ականջները։ Մենք մեր գործընկերներու հետ աշխատելու ենք հնարավորինս արագ դիտորդներ ուղարկելուն ուղղությամբ։ Վստահության ապացույց առ այն, որ փակուն լրջորեն կվերաբերվի Արցախին ժողովրդի անվտանգության և բարեկեցության իր խոստումները, կլար այն, եթե փակուն թույլ տրա միջազգային դիտորդներու ներկայությունը։ Գրեթե ամեն ինչ դեր կբաքսի, Փերձորի միջանցքով օգնությունը չպետք է մարդոց հասնե մաս-մաս, այլ հուսալիորեն և միշտ։ Ես որոշել եմ Կոմի Խաչի միջազգային կոմիտեի միջոցով մեր մարդասիրական օգնությունը 2.5 միլիոն եվրո, գրել է Անալենա Բերբոքը։ Քարտման Շիրվան Նախիջևան համահայկական միությունը իր խորը մտահոգությունը գահիտնի Արցախին հայ բնակչության բռնի տեղահան կապակցությամբ։ Փակուն սեպտեմբեր 19-20 Արցախին ողջ տարածքը զանազազերծեց հերթական լեռնամասշտաբան համաչա պատերազմը, որի ընթացքը տիրախավորվել են քաղաքացիական ենթակառուցվածքներ, բնակալի տուներ, շտաբ օգնության ինքնաշարժեր, զոհվել են քաղաքացիական անձինք, հատվին երեխաներ։ Նման պայմանները Արցախին բնիկ էթնիկ հայ բնակչությունը հարկադրված ֆիզիկական գոյության պահպանման նպատակով կլեքի իր հայրենիքը։ Արցախին հայությունը դասամիս գտնվելով լիակատար շրջափակման մեջ, մատնվելով սովի և աննկարագրելի տանջանքներու, ամիսներ շարունակ օգնության գոչ կուղեր քաղաքագիր դաշխարը, որու համաչապարզականքին բացակայությունը հանգեցուց իրական էթնիկ զդման, մարդու բնական իրավունքներու բազմակի և անթույլատրելի խախտման դեպքերու, որն անշուշտ այսօր գարիք ունի խստակույն դատապարտման։ Քարտման Շիրվան Նախիջևան համահայկական միությունը կբնդե, որ 21-րդ դարը և մարդու ազատ, հավասար և արժանապատիվ կյանքը կհամալրվի բարձրագույն արժեք, հիմնավարագությունների արմատները պետք է փնտրի նախկին կատարած հանցանքներու անպաշելիության մեջ։ Ավելի քան 100-ամյակ պատմական քարտմանի Շիրվանի և Նախիջևանի հայությունը պարբերաբար ենթարկվի ճարթի, կոտորածի և բռնի տեղահանության։ Իսկ այդ ամենի կազմակերպիչներն են փակվի դեմոկրատական հանրապետության խորհրդային փակվի և փակվի իշխանությունը, և ոչ մեկը միջորդ որևէ պատասխանատվություն չի կրեր մարդկության հանդեպ գործած հանցանքներուն համար։ 1918 թվական սեպտեմբեր 15-17 Օսմանա-ադրբեջանական զորքերու վայրագություններուն զոհ դարձան փակվի շուրջ 30,000 հայեր, ավելի քան 30,000-ը հարկադրված հեռացար են քաղաքեն։ 4,000-ին ավելի հայեր քերվել են, որոնց մեջ 445-ը մահացել են ծեծի և դաշնակիր աշխատանքին հետևանքով։ Անհետ կորածներու թիվը 3,572-ն է, բանտարկվել են 553 հայեր։ Հայ բնակչության գրած միայն նյութական վնասներու գումարը կանցներ 1 միլիարդ ռուբլի են, ինչը ժամանակի համար հսկայական գումար էր։ 1918-1920 թվականներու կոտորածնու թալան ռասայական ու կրոնական խտրական քաղաքականությունը շարունակվել է գրեթե փակվին ողջ տարածքը։ Նման կորցելավոր ժառանգեսներ խորհրդային փակուն 1988-1991 թվականներու ադրբեջանական ԽՍՀ-ին մեջ, ապա 1992 թվական փակվի իշխանության կողմեն խրախուսվել են ցեղասպանական գործողություններ Սումգայիթ, Բաքու, Կիրովաբադ, իսկ Հյուսիսային Ղարաբաղ, Նախիջևան և Մնացյալ տարածքը հայեր ու ջարդերով ուղեկցվող տեղահանությունները։ Այս գործողություններու հետևանքով 100,000-ավոր հայեր հարկադրաբար լքեցին իրենց բնակավայրերը, ապաստան գտնելով արևելյան Հայաստան կամ արտերգիրը։ Այժմ Արցախին հայությունը գենթարկվում է երկրորդաժանություններով, ինչի միջոցով պատմական քարտմանի Շիրվանի և Նախիջևանի հայությունը ստիպված եղել անցնել 35 տարի առաջ։
Համանման խնդիրների փախստականների հետ կապված եւս կառաջանան, եթե միջազգային հեղինակավոր կազմակերպությունները երևապաշտպան կառույցները եւ ազդեցիկ պատասխանատու երկիրներ ճշտեմեն քորսնական ճշմամբ փակվի նկատմամբ։ Չկանխեն Արցախին հայաթափումը, ինչպես որ եղավ Նախիջևանի պարագային։ Փակվի այս գործողությունները կհանդիսանան միջազգային շարքը կառավարագույն երևապաշտպան հռչակագրերու եւ համաձայնագիրներու կոպտագույն խախտումներ, որոնք արժանի են մարամասն քննության։ Մենք ոչ կնենք փակուն, ապահովելի միջազգային մուտք դեպի Արցախ, ապահովելու անհրաժեշտ օգնության ավելի արդյունավետ առաքումը, ինչպես նաև անկախ մոնիտորինգ, թե ինչ կգադարվի և ինչպես կվերաբերվին բնակչությունը։ Այս մասին սեպտեմբեր 27-ին ճեպասրույցի ընթացքը ասել է Եվրոպական միության արտաքին քաղաքակրթության ծառայության պաշտոնական ներկայացուցիչ Պետեր Ստանոն։ Անոր խոսքով ամենակարևոր կետերը մեկը վստահության համապնդման միջոցառումներն են, որոնց կապակցությամբ նա կոչել էր փակուն կադրել իր պարտավորությունները, որոնք կախված են հրադադարին համաձայն Արցախին հայկական ուժերը համընդհանուր համաներման առաջարկեն։ Ձերու ավարտին կուն կդրինք պիտ պաշտպանեմ երկը ներսիկ և արաբոյ սպիրյաներու կատարմամբ։ Մացեք, փայրյավ։ Երած տեսածովիս ծովեր մեր Հայաստանը, առաջ մոխներ տերունական աղոտքն ու հույսը, աչքս բացվեց ամենը վերահացավ։